Ես շատ եմ սիրում երկել։ Դերմանկոց լսում էին թե ինչպես էր հայրս երկում հայրենասիրական երգեր, երբ մենք ապրում էինք Ռուսաստանում։ Այդ երգերն էին ինձ համար իմ հայրենիքը, եւ այդ երգերի շնորհիվ էր, որ ես զգում էի կապը իմ ու իմ հայրենիքի միջև։ Իսկ երբ արդեն տեղափոխվեցինք Հայաստան, ես ոչ միայն լսում, այլ նաեւ երգում եի այդ երգերը։ Մի անգամ դասարանում դասընկերներս ինձ խնդրեցին երգել։ Ու երբ ես երգեցի, Ես զգացի, թե ինչքան ողքեվորված այն նրանք։ Նրանցից մեկը անգամ կատակի տալով ինձ ասաց, թե ինչու դու դրոցում մի երկի խմբակ չես բացում։ Բայց ինչ իմանալim շատ սիրելի դասընկերը, որ դա իմ միակ երազանքն է եղել։ Իսկ հետո, ընկերոջս խոսքերը խոսքերից վրթոված, ես փորձում եմ երազանքս իրականություն դարձնել։ Բայց դուք անգամ չեք հել պատկերացնում, թե ես ինչքան մերժվեցի դպրոցի ռեկավարության կողմից նրանք անընդհատ ինձ ասում էին որ դա այնպես մի գաղափար չէ որը կարող է ավելի լավը դարձնել մեր համայնքը եւ որ ես աշակերտներ չեմ ունենալու բայց կարմիջոկատավար ով ինձ օգնեց հասնել նպատակից մենք միասին դպրոցում ծացեցինք երկի, ծարի, թաթերական եւ նույնիս զերագրորցության խմբակներ ես փորձում եի լայնացնել այդ խմբակների շարքը չէ որ դրանցից 1 մասին էլ գուցե 1 ուրիշներ երեզում Չնայած նրան, որ արդեն երազանքս իրականություն էր դարձել, իմ սրտում մի փոքր ինչ վախ կար։ Ես մտածում էի, որ իմ հասակի երեխաները չեն հաճախի մի խմբակ, որը ռեկավարում է իրենց տարեկիցը։ Բայց երբ կողքիս տեսա ոչ միայն փոքրերի, այլ նաև մեծահասակների, ես հասկացա, որ ունեմ իմ ստեղծած խմբակը, ունեմ իմ երազանքը։ Այժմ խմբակը զբաղկացած է 60 աշակերտից։ Հավատացեք, ես նման հաջողության չէի սպասում։ Հիմա ես նոր եմ հասկանում, որ երազանքն իրականություն դարձնելու համար պետք չէ որpիսի դու հասնես 80 տարիքի։ Ես ընդամենը 14 տարեկան աղջիկ եի, բայց զգում էի ստեղծելու հաճույքը։ Եվ այդ ստեղծելու ընתածքուն բացահայտեցի մեկ բան յևս. միշտ չէ որ երազանքն իրականություն դարձնելու համար գումար է անրաժեշտ։ Դու կարող ես երազանքդ իրականություն դարձնել ցանկացած պահի, ցանկացած տարիքում։ Միայն թե ունենաս գաղափար։ Իս գաղափարակից ընկերներ միշտ էլ նինում այն։ Չէ որ երջանիկ է նա, ով ոչ թե ամեն ինչ ունի, այլ ով գնահատում է ուրն, իր ունեցածը։ Ջոն Լենոնի կինը, Յոկո Օնոն ասել է. Եթե դու միայնակ ես երազում, երազանքն այդպես էլ երազանք է մնում։ Իսկ ուրիշի հետ ելած զեր դեպքում դու իրականություն է ստեղծում։ Օգնեք Ձեր և ուրիշի երազանքներն իրականություն դարձնել։